Բարևձեզ, կալայի եթերում կարևորի մասին է տաղավարում այսօր մեր հյուրն է ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրամյանը, բարևձեզ պարոն Աբրամյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ստեղծված ծանր իրավիճակում եկեք հասկանանք ինչ է տեղի ունենում Արցախում։ Ուղիղ եթերում չենք եւ ենթադրում եմ մինչեւ հաղորդումը ավարտվի Արցախի նախագահ Արայք Հարությունյան հանդես կգա ուղերձով եւ սպասվում է որ ուղերձի ընթացքում ինքը կհայտարարի այն մասին որ ազատում է պետնախարարի պաշտոնից Ռուբեն Վարդանյանին եւ ըստ էության կփորձի հիմնավորել ավելի վաղ իշխանության ներկայացուցիչներն էին ասել այդ մասին բացահայտ հայտարարել որ փետրվարի 23-ին Ռուբեն Վարդանյանը կազատվի իր պաշտոնից եւ նաեւ այսպես էին նշել որ Ռուբեն Վարդանյանը եկել էր սեպ խրելու հայտնի ԿՊԵ-ական պատգամավորի հայտարարությունները վերհիշենք եկել էր սեպ խրելու մավր էր եկավ իր գործը արեց եւ պիտի գնա այնտեղ որտեղից եկել է որովհետեւ Ադրբեջանը պահանջում է կամ Զանգեզուրի միջանց կամ ասում է Ռուբեն Վարդանյան հեռանա ու հարց է տալիս արդյոք ավելի լավ չէ մենք ասենք դու հեռացիր այնտեղ որտեղից եկել ես Նախ այդ ԿՊԱ-ական հիմարությունը չեմ անդրադառնա, որովհետև դրանք առաջին հերթին տրամաբանության մեջ չեն տեղավորվում, անկախանես թե ու մասին է այդ հայտարարությունը հնչում, բայց այդ հարցի կա մեկ այլ շատ ավելի կարևոր կոմպոնենտը։ Ով եւ ինչի նշանակեց Ռուբեն Վարդանյանին պետնախարարի պաշտոնում։ Որովհետև երբ հայտարարվեց, որ Ռուբեն Վարդանյանի նման առաջարկ է արվել, նա նշանակում եղավ ընդամենը դրանից 2 ամիս հետո, այսինքն նոյեմբեր ամսին։ Այդ ողջ ընթացքում Արայք Հարությունյանը եւ նրա քաղաքական թիմը համախոհները բոլորին փոխանցում եւ ներկայացնում են Արայք Հարությունյանի այն խոսքերը, որ Ռուբեն Վարդանյանի միջոցով փոկում է իրականացվելու առողջ ստացելու իրավիճակ է փոխվելու եւ այլն եւ այլն։ Ինչ պատահեց, որ Նրան նշանակած Արայք Հարությունյանը դրանից 2 ամիս հետո Ռուբեն Վարդանյանին առաջարկեց հրաժարական տալ, ինչը ուղեկցում էր նույն Արայք Հարությունյանի կոմունակիստների միջոցով լրիվ հակառակ քարոշությամբ իրացմամբ։ Բերեք բաց են քաղաքարտերը։ Ո՞վ բերեց եւ ինչու բերեց եւ ինչու են հանում։ Արայք Հարությունյանը նրա նշանակման հիմքում ներկայացնում է նրա մեծ հեղինակությունը, որը կարող էր եւ Ռուսաստանում եւ այլ երկրներում նաև արեմուտքում մեծ հնարավորություններ բացել Արցախի համար նրա խոշոր կապերը, նրա բիզնես պարտներները, իհարկե նրա հնարավորություններն ու ռեսուրսները, որը նա կարծես թե պատրաստում էր նաև որոշակի առումով ներդրում անել Արցախում։ Այս տեսանկյունից իմ համար չկա այլ բան, քան սա տեղի ունեցել Սուտ Արայք Հարությունյանի կողմնորոշմամբ կամ նրա ցանկությամբ։ Հատկապես որ միջև այս պահը Արայք Հարությունյանը գոնե հրապարակային չի հայտարարել որ իր վրա այս կամ այն աշխարհակաղական կենտրոնից ճնշումներ է գործադրվել Դե համենայն դեպս խոսակցությունների մակարդակով այն որ Ռուսաստանն է միջամտել Եթե Ռուսաստանն է միջամտել ապա այս պարագայում ինչու Ռուսաստանը չի պաշտպանում իր ներկայացած մարդուն որովհետև ակնհայտորեն Ռուբեն Վարդանյանը հնչեցնում էր հայտարարություններ որտեղ նվազագույնը Ռուսաստանին ներկայացնում էր որպես լավ բարեկամ, կարևոր պարտներ, առաջնային պարտներ, ես չեմ խոսում այն մասին, որ Ռուսաստանից եւ Արցախից հնչող հայտարարությունները իրականում իրար համահունչ են, որովհետեւ բնական է շատ հարցերում դրանք ներդաշնակի են ընդհանուր շահերի տեսանկյունից, եւ այս պարագայում եթե նրան Ռուսաստանն էր նշանակել տվել, ապա ինչու այսօր այդ հարցը Ռուսաստանը ամբողջ ուժով չի պաշտպանում։ Երկրորդը Ինչ տեղի ունեցավ, եկեք հասկանանք։ Երկրորդը այնուամենայնիվ Արայք Հարությունյանը, եթե ինքը չի իրականում նախաձեռնել նրա նշանակումը, որքան ես գիտեմ, դա իր նախաձեռնությունն է եղել, ապա դրա մասին պետք է հրապարակային հայտարարի ասի, որ եղել է կոնկրետ այս կենտրոնից կամ եղել է կոնկրետ այս անձի կողմից ճնշում, որպեսզի պարզաբանելու հնարավորությունը այնուամենայնիվ լինի։ Երկրորդը Ակնհայտորեն նրա նշանակումից հետո եւ Ռուբեն Վարդանյանի հնչեցրած հայտարարությունից հետո Հայաստանի իշխանությունները բավականին կոշտ դիրքավորում են բռնել, ինչը պայմանավորված էր երկու հանգամանքով։ Առաջինը Ռուբեն Վարդանյանի Արցախի հարցով հնչող հայտարարությունները հակասության մեջ էր Հայաստանի Արցախի հարցով տարվող բանակցություններին, որովհետեւ եթե Հայաստանի իշխանությունը առավելագույնը Արցախի հարցի կարգավորման հիմքում տեսնում էր
արցախցիների իրավունքների եւ ազատության հարցը եւ որևէ բան չկար կարգավիճակի եւ ինքնորոշման իրավունքի մասին եւ դա տեղափոխ ամբողջությամբ տեղավորվում էր ադրբեջանական քաղաքական եւ քարոշչական մանյովրի դաշտում, ապա Ռուբեն Վարդանյանը հրապարակային հայտարարում էր, որ Արցախ ինքնորոշման իրավունքը այլընտրանք չունի եւ իր բարամթերքը դրա շրջանակներում էր։ Անկախ նաեւ թե նա ոնց էր շարժվելու, ինչ ուղղությամբ է շարժվելու, մենք խոսում ենք այս պահին արտաքին ազդակների մասին եւ հաստատված այդ հայտարարությունների մասին։ Երկրորդը Նիկոլ Փաշինյանի թիմակիցները Ռուբեն Վարդանին տեսնում են որպես մրցակից, որևէ փուլում Արցախից Հայաստան տեղափոխվելու եւ քաղաքական այս գործընթացներում իր միջամտությունը ապահովելու մասով, եւ նրանք փորձում են խնդիրը հենց կարգավորել Արցախում։ Հայաստանի իշխանությունների համար բնականաբար ձեռնտու չէ Ռուբեն Վարդանյանը Արցախում առաջին հերթին նրանցից տարբերվող դիրքորոշում ունենալու, եւ երկրորդը որևէ հաջողություն ունենալու, որտեվ Արցախում հաջողություն ունենալու պարագայում Ռուբեն Վարդանյանը նրանց համար բավականին կոշտ մրցակից է դառնալու։ Դրա համար այնտեղ որտեղից եկել է, սա շեշտում եմ։ Դժվար է ասել, թե Ռուբեն Վարդանյանը հնարավոր ազատման պարագայում որտեղ կհայտնվի եւ ինչով կզբաղվի, դա նրա եւ նրա թիմակիցների խնդիրն է, եւ նրանք կարծում են դրա մասին խոսան, եթե լինի ազատում, բայց փաստացի իրավիճակը սա է։ Խոսենք Հաագայի դատարանից, որը պարտավորեցրեց Ադրբեջանին բացել Լաչինի միջանցքը, ձեր գնահատականը սա արդյոք քաղաքականապես, այսպես ասեմ, կկապիտալիզացվի թե ոչ, եւ կլինի արդյոք իսկապես պարտավորեցնող լծակ, որպես այդ ճանապարհը վերջապես բացվի, թե վաղ է այս մասին խոսել։ Այստեղ պետք է երկու հիմնական հանգամանք հաշվի առնել։ Առաջինը այն է, որ ցանկացած պարագայում Հաագայի դատարանի որոշումը կարող է քաղաքական հետևանքներ ունենալ, դա նվազագույնը քաղաքական ճնշում է Ադրբեջանի նկատմամբ, դեռ չեմ խոսում այն մասին, որ հնարավորություն կա այն շատ ավելի բարձր նշաձողի հանգեցնելու եւ քաղաքական գործընթացները միջազգային ճնշումների առումով շատ ավելի առարկայական դարձնելու։ Երկրորդը դա այն է, որ Ադրբեջանը Արցախի բլոկադայի այս ողջ շրջանում միջազգային հանրության համար փորձել է եւ որոշակի առումով միգուցե հաջողել է ֆոն ձևավորել առայն, որ Արցախում իրականում բլոկադա չկա։ Դրան հասնելու ճանապարհին անընդհատ կադրեր են ցուցադրվում եւ դրանք նաեւ միջազգային տարբեր կառույցներ են ներկայացվել, թե ինչպես է մարդասիրական ուղեբեր տեղափոխվում Արցախ, թե ինչպես են տարբեր քաղաքացիներ, որոնք իրականում առողջական խնդիրների պատճառով են տեղափոխվել Հայաստան եւ ապաքինվելուց հետո հետ են վերադարձել Արցախ եւ այլն, եւ այդ եւ մի շարք այլ հանգամանքների մասով փորձել է ապացույցների բազա ստեղծել առայն, որ իրականում շրջափակում չկա։ Եվ այստեղ նաեւ մեկ այլ հանգամանքի մասին էլ կուզենայի խոսել։ Ինչ է ասում Ադրբեջանի իշխանությունը բլոկադայի առաջին օրերից։ Նա ասում է, որ Ադրբեջանի մի խումբ քաղաքացիներ, էկոակտիվիստներ, ովքեր մեր համայնությամբ նախատեսված կարգով ունեն իրենց բողոքը արտահայտելու հնարավորություն, փաստացի փակել են, եւ մենք որպես պետություն այդտեղ չունենք դերակատարություն, եւ մենք չենք կարող պարզապես ցրել այդ հավաքը։ Իհարկե Ադրբեջանի տիրապետող անձին գիտեն, որ Ադրբեջանում առանց իշխանությունների գիտությամբ կամ միջամտությամբ եթե նմանատիպ ակցիա տեղի ուներ, ապա այդ մարդիկ կամ կհայտնվեն երկրից դուրս, կամ ճաղերի հետևում, կամ պարզապես ֆիզիկական բռնության ընդհոփ մահվան կհասցվեին։ Բայց Ադրբեջանը այս խաղակարտերը փորձում է միջազգային տարբեր կառույցներում օգտագործել, եւ եթե գալիս ենք ձեր հարցադրմանը, ապա Հաագայի այս որոշումը ոչ միանշանակ իրավիճակ է ստեղծում։ Ադրբեջանը նաև հավասարության նշան է շարունակում դնել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի եւ Լաչինի միջանցքի միջև։ Մյունխենյան հանդիպումներից հետո նա ասաց բառացիորեն հետեւյալը, որ կա որոշակի առաջընթաց, բայց դրանք բավարար չեն։ Նա նշեց, որ առաջարկվել է Հայաստանին հայ-ադրբեջանական սահմանին հսկի ճանցակետ տեղադրել, խոսել է նաև Զանգեզուրի միջանցքի երկու կողմերում, ինչպես նաև Լաչինի միջանցքի եւ Հայաստանի սահմանին անցակետ տեղադրելու մասին։ Գլխավոր խնդիրը այն, ինչ պետք է հասկանալ, հետեւյալն է. Եթե որևէ պայմաններում
Հայաստան Արցախին կապող ճանապարհին ադրբեջանական անցակետեր հայտնվեն, կապչուն թե դրանք սկզբում ինչ ձևակերպմամբ կլինեն եւ ինչ ֆունկցիա կունենան, ապա դա նշանակելու է Արցախի հարցի վախճանը պարզապես, որովհետեւ դա իր հետ բերելու է այն ցանր հետևանքները, որի մի դրսևորում մենք տեսանք Գորիս կապան ճանապարհին, երբ այդ շուրնուխը որոտանը կարծես թե կղզեացել են, ճիշտ է, այդտեղ հասնելու ճանապարհներ ստեղծվեցին եւ այլն, բայց փաստացի ի սկզբանե Ադրբեջանը հայտարարում էր, որ Հայաստանի քաղաքացիները կարող են ազատ երթևեկել, հետագայում տեղակայվեցին անցակետեր, որտեղ սկզբնական շրջանում զուտ տեսողական զննում էր իրականացում, ավելի ուշ պարզապես ճանապարհը փակվեց եւ դրվեց անձնագրային ռեժիմ, եւ եթե Ադրբեջանը փորձի, իսկ այս պահին փորձում է սկզբնական շրջանում հասնել այդ ճանապարհին սկանի տեղադրմանը, որի իբրև թե պետք է բեռների ստուգում իրականացնեմ, ապա որևէ մեկը չունի երաշխիք, որ մի փուլում կարճ ժամանակ հետո այն չի վերածվի ադրբեջանական այնպիսի անցակետի, որտեղ ոչ միայն ուղեբեռները, այլ այնտեղով երթևեկող քաղաքացիները կոնկրետ ընթացակարգերով ստուգումներ կանցնեն։ Սպանջներին դիմադրելու ռեսուրս ունենք, թե վաղուց եք սպառել։ Տեսեք, ռեսուրս հետևյալ տեսանկյունից պետք է դիտարկել, առաջին հերթին դա փաստաթղթային դաշտն է, նոյեմբերի 9-ի հայտնի փաստաթուղթը անցակետ չի սահմանում եւ իրավական փաստաթղթային դաշտում Հայաստանը բնականաբար ունի առավելություն։ Այլ բան է, որ Ադրբեջանը անմարդկային ծայրահեղ ճնշումների է գնում եւ փորձում է իր նպատակներին հասնել, շրջանցելով նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Մենք սրա մասին խոսել ենք, որտեղ պատերազմից հետո եւ նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրումից հետո Ադրբեջանը բազմիցս խախտել է այդ փաստաթուղթը, հենց միայն փառոխի եւ քարագլխի այդ լեռնաշխտայի ուղղությամբ ադրբեջանական ներխուժումները նախորդ տարվի օգոստոսին մի շարք մարցունքների նկատմամբ վերահսկողությունը Արցախի հատվածում եւ բնականաբար նաեւ այս վերջին դրսեւորումները, որով ակնհայտորեն ճանապարհը փակելով փորձ է արվում իրենց իսկ նախընտրած մտադրությունները պարզապես կյանքի կոչել, դրանք բազմաշերտ են, այսինքն նպատակները Ադրբեջանի առաջ դրված, բայց Ադրբեջանի համար առաջնայինը այդ միջանցքում անցակետերի տեղակայմանը հասնելն է։ Այս ճանապարհին չի բացառում, որ Ադրբեջանը նույնիսկ պատրաստ է միջանցք չունենալ Հայաստանի տարածքով, բայց ունենալ սահմանային անցակետեր Հայաստան-Արցախին կապող ճանապարհին, եւ պատահական չէ, որ ինչպես Մյունխենում, այնպես էլ դրանից ամիսներ առաջ Ադրբեջանի նախագահ հայտարարեց, որ Հայաստանը Արցախին կապող եւ Ադրբեջանից դեպի Նախիջևան Հայաստանի տարածքով գնացող այդ երթուղիները պետք է ունենան միևնույն ռեժիմները։ Ադրբեջանը փորձում է նաեւ բանակցությունների միջոցով իր համար ստեղծել հնարավորություններ հակակշիռների, որպեսզի Հայաստանը համարի, որ մեծ առումով միջանցք չի տրամադրել, բայց դրա դիմաց շատ ավելի թանկ գին վճարի։ Ձեր գրառումներից մեկում դուք նշել էիք, որ նպաստավոր պայմանների ստեղծումը Արցախի հայկականության պահպանման գրեթե բացառված է, հաշվի առնելով ստեղծված աշխարհաքաղաքական իրադրությունը եւ դասավորվածությունը ուժերի, եւ որպես այսպես փրկության միջոց գտել էիք, որ հարկավոր է իշխանապողություն Հայաստանի Հանրապետությունում եւ նորմալ իշխանության ձևավորում Արցախում։ Սա իսկապես հավատում եք այս ամենին, այս սցենարին, թե էլի ուտոպիայի ժանրից է այս պահին։ Տեսեք, սրանք ցանկությունները չեն, սրանք ռեալ հողի վրա առկա իրավիճակն է եւ այդ իրավիճակից բխող գործողությունները, որովհետեւ ըստ էության Արցախում ստեղծված իրավիճակի վրա ազդող կա 3 հիմնական գործոն։ Առաջինը դա բուն Արցախն է, այսինքն Արցախը այս պայմաններում, ճգնաժամային պայմաններում ինչպես կշարժվի, այսինքն ինչպեսի կառավարում էֆեկտիվ կլինի ճգնաժամային, ինչպեսի միջոցառումներ կլինեն գաղափարական առումով, ինչպեսին պետք է լինի, որտեղ մարդը պատրաստ է
հատկապես արցախցիների մասին, եթե խոսքը դժվարությունների, բարդությունների, ամեն ինչ կտանեն, միայն թե գաղափարապես իրենք գիտակցեն եւ հասկանան, թե դա հանուն ինչի է արվում եւ շատ ավելի կոպիտ ասած թունելի վերջում այդ լույսը տեսանելի լինի։ Հիմա Արցախում այսօր մենք դրա մի մասը արդեն քննարկեցինք, ստեղծվել է մի իրավիճակ, երբ այդ հարցերը ստեղծված ճգնաժամի հետևանքները այո, լրիվ երկրորդական եւ ինչպես դուք եք ասում, հետին պլան է մեղված եւ առաջ է եկել պաշտոնների վերաբաշխման, դիրքի, փողի, ազդեցության համար կռիվը, ինչը արցախցիների համար շատ ավելի ծանր ազդեցություն է թողնում արցախցիների վրա, քան մնացած բոլոր գործոնները միասին վերծված։ Եվ սա բնականաբար իր ծանր ազդեցությունն է ունենալու Արցախի դիմադրության եւ պայքարի ռեսուրսի վրա։ Երկրորդ հանգամանքը դա Հայաստանն է։ Հայաստանի բոլոր իշխանությունները անկախ տարբերություններից, մարտավարական եւ այլն, բացի Նիկոլ Փաշինյանի իշխանությունից, իրենք Հայաստանը համարել են եւ առաջնորդվել են Արցախի անվտանգության երաշխավորը եւ բնականոն զարգացում լինելու այդ սկզբունքներից։ Եվ բնականաբար այդ իրավիճակում կարելի էր տարբեր սցենարներ, տարբեր փուլերում առաջ եկած Արցախի հարցով տարբերակներն ու փաստաթղթերը քննարկել, քննադատել, տարբեր դիսկուրսներից այն վերլուծան ենթարկել, բայց փաստացի եղել են իշխանություններ, որոնք իրենց առաքելությունը Արցախի անվտանգության եւ Արցախում ապրող մարդկանց մասով իրենք տեսել են։ Սա շատ պարզ է զուտային տեսանկյունը, որովհետեւ Հայաստանի ցանկացած իշխանություն, որը Արցախը եւ Արցախը հայության անվտանգության հարցը իր առաջնահերթությունը չի համարի, բնականաբար դա նույնը անելու է վաղը Շիրակի, Սյունիքի, Կոտայքի եւ մնացած մարզերի մասով, եւ սա ակնհայտ է։ Հիմա այս իրավիճակում չկա Հայաստանում իշխանություն, որը պատրաստ է պաշտպանել Արցախի անվտանգությունը, արցախցիներին եւ բացառապես համանափակվում է Արցախի հետ կապված սոցիալական եւ հումանիտար բնույթի թեմաներով հանձնարարություն ստանձնելով։ Եվ երրորդ գործում այստեղ արտաքին միջավայրն է, որը բնականաբար մշտապես այս 3 տասնամյակների մազերություն է ունեցել իրավիճակի վրա։ Եվ եթե մի կողմից նայում ենք Թուրքիա եւ Ադրբեջանի ակտիվ միջամտությունը եւ տարածաշրջանային գործընթացներում նոր դեր ստանձնելու առումով եւ իհարկե դանելու մյուս խաղացողների հաշվին, մյուս կողմից տեսնում ենք տարածաշրջանի գլխավոր խաղացողը Ռուսաստանի ուկրաինական ճգնաժամի մեջ խորը ներգրավվածությունը եւ նաեւ դրանով պայմանված արևմուտքի հետ սուր դիմակայությունը, որտեղ հիմնական ուշադրությունը եւ ռեսուրսները լրիվ այլ ուղղությամբ են, բնական է, որ ստեղծված արտաքին ֆոնի առումով այնքան էլ մեզ համար բարենպաստ իրավիճակ չէ։ Ինչեմ ես ասում, որ կա այստեղ երկու լուծում, որովհետեւ մենք կարող ենք ազդել երկու գործոնի վրա։ Առաջինը դա Հայաստանում ստեղծված իրավիճակն է, երբ որ առաջին հերթին Հայաստանում ապրող ցանկացած մարդ պետք է գիտակցի, որ Արցախի ամրոցի անկումը ավտոմատ վերով թիրախավորելու է Ադրբեջանի կողմից Հայաստանին։ Մենք դեռ չենք արձանագրում, որ միֆ է եղել այն պնդումը, որ ցանկացած իշխանություն, որը կասկածի տակ կդնի Արցախը, Արցախի ինքնորոշման իրավունքը եւ այլն, դատապարտված է Վախճանի։ Երկար տարիներ այդպես ենք մտածել, չէ՞, որ որևէ Հայաստանի ղեկավար, որ մի թիսող կհանձնի թշնամուն, ինքը չի կարող մնալ այդ պաշտոնին։ Այո, դա ստացվեց, որ միֆականացված էր, դա ինչ ենք ասում միֆականացված էր, որովհետև բոլոր ժամանակներում եղել է սպասումը նրա, որ մարդիկ ամբողջությամբ գիտակցեն իրավիճակի լրջությունը եւ առանձնահատկությունները, եւ բնականաբար դա մշտապես ուղեկցել է բոլոր իշխանությունների օրոք, եւ հանրության առողջ մտածող խմբերը բնականաբար ոչ թե դա համարել են միֆ կամ իրենք են միֆականացրել, այլ դա համարել են մեր հանրության սեփականությունը։ Բայց իրավիճակը եկավ հասամի փուլի, երբ որ այս իշխանությունը առաջին հերթին գաղափարական առումով կոտրեց ժողովրդին եւ հասարակության եւ նոր մնացած առումներով։ Եվ շատ կարճ ժամանակահատվածում։ Եվ փաստացի սա ավելի շատ գնաց տեղ գտավ միֆերի շրջանակներում, քան այն իրականում առողջ բանականության։ Հետևաբար վերադառնալով ձեր գրառմանը, ով պիտի անի իշխանապողություն Հայաստանում։ Շատ ներողություն, շարունակեմ ու ձեր հարցին նաև պատասխանեմ, բայց մենք հիմա եկել ենք հասնել մեկ այլ կետին։ 44 օրյա պատերազմից հետո Հայաստանի Հանրապետության
դեմ Ադրբեջանի 3 հարձակումները, 3 ագրեսիան ցույց տվեցին, որ դա ոչ միայն միֆ չեր եղել, չնայած մենք դրանք արդեն ուղարկել էինք միֆականացման շարք, այլ իրականում դա Հայաստանում ապրող ցանկացած քաղաքացու համար սեփական անվտանգային սպառնալիք էր, որովհետև այն, որ մարդիկ 1-2 օրվա ընթացքում դարձան սահմանամերձ համայնքի բնակիչներ, երբ որ ադրբեջանցիները հարձակումների արդյունքում մարդիկ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից ստիպված լքեցին իրենց տարածքները եւ այլն եւ այլն, սա ինքնին ցույց է տալիս, որ իրականության մեջ Արցախի հարցի այս կամ այն ձևով լուծումը ուղիղ ազդեցություն ունի Հայաստանի ցանկացած քաղաքացու անվտանգության վրա։ Եվ այս տեսանկյունից մեր քաղաքացիները թեմային պետք է անդրադառնան։ Ինչ վերաբերում է ձեր այն հարցին, թե ով պետք է անի իշխանապողությունը, դա ներքաղաքական դաշտի բնականաբար ամենաշատ հնչող եւ ամենաբարդ խնդիրներից մեկն է, որովհետեւ իրավիճակային առումով, հատկապես 44-օրյա պատերազմից հետո երկու շարժում եղավ ընդդեմ իշխանության, որի հիմքում կարելի է ասել մեծ առումով նույն խնդիրներ, բայց փաստացի երկու դեպքում էլ հնարավոր չեղավ հասնելու իշխանապողության։ Հիմա բավականին կար ժամանակահատվածում, բավականին ռեսուրսատար եւ բավականին մեծ քաղաքական գործընթացներ են տեղ ունեցել, եւ դրա հիմնական մասնակիցները նաեւ որոշակի առումով դրան մասնակից նաեւ քաղաքացիներ, որոնք այդ պահին այդ ուժերին միգուցե չեն էլ հարել, բայց ընդհանուր նպատակի տակ իրենց պատկերացրել են, փաստացի ռեստարտի փուլում են։ Ռեստարտի փուլը ասելով նկատի չունեմ, որ ինչ որ ուղություններով նկատել են ակտիվ նախապատրաստական գործողություններ, նոր ինչ որ փորձ ձեռնարկելու եւ իշխանության խնդիրը կամ իշխանապողության խնդիրը լուծելու համար։ Բնականաբար այս ուժերը, որոնք հիմնական նախաձեռնողն ու մասնակիցն են եղել, բավականին այս պահին զգուշավոր են մոտենում, որովհետեւ երրորդ փորձը կարող է այլևս նրան զրկել որևէ ձևով քաղաքական գործընթացների մասնակիցը լինելու եւ իրավիճակ փոխելու մասով, եւ դրա համար այս պահին բոլոր մարտավարական պլանավորումները շատ ավելի զգուշողական են, քան դրանք եղել են միգուցե մեկ այլ իրավիճակում։ Եթե պիտի ամեն ինչ կորցնենք, ինչու վախենալ երրորդ փորձից։ Հետո կարող է հետո շատ ուշ կլինի, այլևս ինչ որ բան փորձելու։ Ոչ թե երրորդ փորձից վախենալու խնդիրն է, ապահովագրությունը կամ վախը այն հանգամանքից է, որ չստացվի այնպես, որ մտնես եղած ուժերը, մտնեն իշխանապողության այդ գործընթացի մեջ, չկարողանան այս անգամ ևս խնդիր լուծեն, եւ դրանից հետո վերջնականորեն զրկվեն քաղաքական գործընթացներում եւ նաեւ Արցախի հարցում որոշիչ դերակատարություն ունենալուց, եւ փաստացի խնդիր ստեղծեն նաեւ Հայաստանի պետականության համար։ Այսինքն այստեղ այս ուժերի մտավախությունը ոչ թե այն է, որ իրենք քաղաքական դաշտում իրենց ազդեցությունը կորցնեն, հաջորդ ընտրություններում իրենց տեղերը կրճատվի կամ կորցնեն, այլ խնդիրը այն է, որ դու մնաս քաղաքական դաշտում գոնե այնպիսի դիրքերում, որ կարողանաս կամ շանս ունենաս Արցախի դեմ այս արշավը կամ Արցախի հանձնման գործընթացին գոնե արդյունավետ դիմադրություն ցույց տալու համար։ Այս խոսակցության ընթացքում էլ նշեցիք, որ իրավիճակը բավականին բարդ է, հաշվի առնելով աշխարհաքաղաքական խաղացողների ուժերի դասավորվածությունը ներկայումս։ Այս պարագայում այ հաճախ ենք լսում նաև ընդդիմության քննադատությունը այն առումով, որ արտաքին քաղաքական կողմնորոշման հարցում Փաշինյանը պիտի փորձեր հմուտ մանևրել եւ արևմուտքի եւ Ռուսաստանի հետ։ Հաճախ օրինակ է բերվում, օրինակ Քոչարյանի օրը կոմպլեմենտար քաղաքականության գիծը, Սերժ Սարգսյանի պաշտոնավարման տարիները եւ կամկամը եւ այլն։ Արդյոք այն ներկա իրավիճակում հնարավոր էր եւ կամկամ խաղալ Փաշինյանի համար, գործող քաղաքական ուժի համար, այսպես ասեմ։ Այն դեպքում, երբ մենք ունենք արևմուտք Ռուսաստան սուր, աննախադեպ սուր հակասություն, միջև 2018 թվականն է, մենք ունեցել ենք իրավիճակներ, որտեղ Ռուսաստանը եւ Արևմուտքը տարբեր բնույթի դիմակայությունների մեջ են եղել, բայց դա այս աստիճան այս փուլում ինքը արդեն Ռուբիկոնը վաղուց է անցել, բայց մեր խնդիրները Արևմուտք Ռուսաստան դիմակայության դաշտ մտնելու առումով չի սկսվել ուկրաինական ճգնաժամից հետո։ Հայաստանը շատ ավելի վաղ էր, 18 թվականից անմիջապես հետո է արդեն մտել այդ դաշտ, այլ բան է, որ հիմա դրա դրսևորումները շատ ավելի սուր են։ Ինչ փոլեր ունեցել է
Հայաստանը կամ ինչ փուլի արդ ունեցել են Արևմուտքը եւ Ռուսաստանը, դա նախորդ ժամանակահատվածում գործող ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության ֆորմատի վրա լուրջ ազդեցություն չի ունեցել, որտեղ ներկայացված են եղել եւ Ռուսաստանը, եւ Միացյալ Նահանգները, եւ Եվրոպան, իդեմս Ֆրանսիայը։ Այսինքն որքան ստարածումներ են եղել երկկողմ բազմակողմ շրջանակներում, այս գործընթացը ԵԱՀԿ համանախագահության շրջանակներում միշտ հնարավոր է եղել զերծ պահել այդ ազդեցությունից։ Այլ բան է, որ Հայաստանում այսօր նաև իմ տպավորությամբ արհեստականորեն հայաստանյան իշխանությունները իրենք են մտնում այդ Ռուսաստան արևմուտք դիմակայության դաշտ, որովհետև այսօր էլ ես համոզված եմ, որ մեր ռեգիոնում կան խնդիրներ, որոնց հետ կապված երկու կողմերի հետ, չեմ ասում մեկ սեղանի շուրջ, առանձին կարելի է բանակցել եւ որոշակի դիրքերի պահպանում ապահովել։ Բայց Հայաստանի իշխանությունը, ինչպես եղավ օրինակ ԵՄ-ի քաղաքացիական դիտորդական առաքելության ներգրավման պայմաններում, ամեն ինչ արեցին, որպեսզի ԵՄ-ի ներգրավվածությունը այս իմաստով լինի Ռուսաստանի համար հակասությունների դաշտում, եւ կարծես թե իրենք են այդ դիմակայությունը անընդհատ բերում տեղափոխում Հայաստան։ Այն հայտարարությունները, որոնք եղավ սեպտեմբերյան մարտական գործողություններից հետո, դրանից հետո ինչ հայտարարություններ հնչեցին Ռուսաստանի արևմուտքի այդ շրջանակներում, ըստ էության Հայաստանի իշխանությունը ինքը նախաձեռնեց, որպեսզի մենք գանք մտնենք այս կոնֆրոնտացիայի դաշտ, ինչը հղի է մեր տարածաշրջանը պալիգոնի ու պարզապես վերածել։ Հասկանալի է, որ խնդիրն այն է, որ Ռուսաստանից չենք ստանում անվտանգության բավարար, մեզ անհրաժեշտ էսպես բավարար ինչ-որ գործիքներ։ Այս դեպքում եւ մյուս կողմից հետեւյալ իրավիճակն է, որ բոլորի համար, աշխարհակաղակական խաղացողների համար այսօր ավելի կարևոր գործընկերներ են դարձել Թուրքիան եւ Ադրբեջանը, քան Հայաստանը։ Հետեւաբար այս փակուղուց Փաշինյանը չէ իշխանության, դուք եք իշխանության օրինակ, այս փակուղուց ո՞նց դուրս գալու, ու՞մ դուրը փախել։ Գուցե սրանք իսկապես ճարահատ քայլեր են իրավիճակը ինչ-որ մի կերպ փրկելու համար, որովհետև թշնամին վաղուց մեր հողերի մեջ ինքնիշխան Հայաստանի տարածքում կորցրել են ըստ էության Արցախը, ինչ անել։ Եթե մենք նույնիսկ արձանագրենք, որ ճարահատյալ է Հայաստանը գնում նման քայլերի, ապա պետք է նաև հստակ արձանագրենք, որ այս իշխանությունների 4.5 տարիների քաղաքականության ծանր հետևանքն է, որ մեզ բերել է, հասցրել է անդունդի եզրին, որի պայմաններով մենք ասում ենք, գիտեք, մենք ստիպած ենք քայլը անում ենք, որովհետև հակառակը ուղղակի անդունդից գլորվելն է։ Սա մեկ։ Երկրորդը, երբ որ մենք գնահատում ենք պայմանական Ռուսաստանի եւ Արևմուտքի հնարավորությունները մեր անվտանգության անպահովման բաղադրիչում, ապա բնական է, բացարձակ բան երբեք որևէ պայմաններում չի լինում, եւ դու այս դեպքում պետք է նժարի երկու կողմում դնես այն փաստերը, որոնց համադրումը կամ հակադրումը քեզ կարող է այս կամ այն իրավիճակում քո համար լինել ծայրահեղ ծանր։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք, որ Ռուսաստանը մեզ ամբողջությամբ չի աջակցել, հաշվի առնելով ռուսական զորքերը պայմանականորեն 44-օրյա պատերազմին կամ դրանից հետո չեն մասնակցել, դու դրա շրջանակներում նաև պետք է դիտարկես, թե այս պայմաններում Ռուսաստանը քեզ ինչ աջակցություն կարող է պայմանականորեն ռազմատեխնիկական առումով, քաղաքական աջակցության առումով, տնտեսական, երրորդ չորրորդ առումով օգտակարել մեկ, եւ երկրորդը, եթե դու գնում ես Ռուսաստանին հակառակ, օրինակ քաղաքացիական եւ քաղաքացիական առաքելության տեղակայման ճանապարհով, ապա դա քեզ ինչ անվտանգության երաշխիք կտա թե չի տա, եւ դրա պայմաններում դու ինչի՞ս կզրկվես այս նժարի մյուս հատվածում գտնվող փաստերից։ Այսինքն, այստեղ կա իրավիճակում ճիշտ գործելու, իրավիճակը ճիշտ գնահատելու եւ դրա համահունչ գործելու այս անհրաժեշտությունը։ Այս պայմաններում իշխանությունը մեկ օրինակ այն վերջում բերեմ, գնում է լրիվ հակառակ ուղությամբ, հայտարարում է, թե ովքեր կարող են գալ դիտորդական առաքելություն իրականացնել, ՀԱՊԿ-ն ասում է մենք կարող ենք, դրանից հետո ԵՄ-ն ասում է մենք կարող ենք, Հայաստանը ընտրում է երկրորդ տարբերակը։ Չէ, սկզբից ԵՄ-ն է ասում, հետո ՀԱՊԿ-ն։ Ոչ, առաջինն եղել է ՀԱՊԿ-ի առաջարկը, որի մասին նաև ռուսական կողմը նշել, եւ նաև ռուսական կողմը իրավիճակի հետ կապած իր անհանգստությունը, մտահոգությունը նաև դրանով է պայմանավորվում, որ իրենք են առաջինը դիմել։ Մենք դեպս բացայտ Լավրովի հայտարարությունը եղավ եւ Ռուսաստանի արտգործնախարարությունը, այո, եղավ այն ժամանակ, երբ արդեն պարզ էր, որ ԵՄ-ի դիտորդները գալու են Հայաստան։
Ռուսաստանը մտահոգություն ունի, որ Հայաստանի իշխանությունների քայլերում արտաքին քաղաքական վեկտորի փոփոխությունն է եւ նրանց այդ սուր հակազդեցությունը հենց դրանով է պայմանավորված։ Ցանկացած պետության դեպքում, երբ որ նաեւ մենք համաձայն ենք դնում նախորդ իշխանությունների ժամանակահատվածի հետ, խնդիրը այն է եղել, որ նախորդ իշխանությունները տարբեր գործընթացներում անկալել են եղել միջազգային բոլոր կենտրոնների համար եւ դրա համար է որ մեր տարածաշրջանը անդադ պայթյունների մեջ չի գտնվել հատկապես այդ արտաքին դիմակայության պայմանորված Նիկոլ Փաշինյանի օրոք այդ զսպաշապիկը անվտանգության բարձիկները կորել են եւ դրա համար ցանկացած գործընթաց նույնիսկ նրանք որոնք մեզ չի վերաբերում մի հատ լրացուցիչ հարված հասցնում են նաեւ Հայաստանին եւ Արցախին Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար Այսքանը գալա եթերում կարևորի մասինն էր։ Տաղավարում այսօր մեր հյուրն էր ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրամյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար։ Կհանդիպենք առայժմ։